Մաթեմատիկա առաջին դասարան դաս 41 գումարում 20-ի սահմաններում Վարժություն 1 օգտվելով նկարից հաշվիր գումարը Կարծում եմ դուք ինքնուրույն կհաշվեք այս գումարը Վարժություն 2 հաշվիր արտահայտության արժեքը Վարժություն 3 անվանիր բաղադրիչները եւ հաշվիր արտահայտության արժեքը Առաջին 3 վարժությունները ընդհանրապես գումարման եւ հանման գործողություններ են։ Սրանք ես չեմ ասի, դուք ինքնուրույն կհաշվեք։ Վարժություն 4. Պատասխանիր այգի հարցերին։ Հիշիր, 10 սանտիմետրը 1 դեցիմետր է։ Քանի սանտիմետր է 1 դեցիմետրը։ 10 սանտիմետր։ Քանի սանտիմետր է 1 դեցիմետր 7 սանտիմետրը։ Ինչպես ենք սա վերածելու սանտիմետրի։ Նախ 1 դեցիմետրն ենք դարձնելու սանտիմետր, ապա դրան գումարենք մեր ունեցած սանտիմետրերի քանակը։ Քանի որ 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետրի, հետևաբար մենք պետք է 10-ին գումարենք 7, կստանանք 17 սանտիմետր։ Որքանով է 16 սանտիմետրը մեծ 1 դեցիմետրից։ Եկեք դարձյալ 1 դեցիմետրը վերածենք սանտիմետրի, 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետր։ Իսկ 16 սանտիմետրը 10 սանտիմետրից որքանով է մեծ, դրա համար պետք է 16-ից հանենք 10-ը։ Կիմանանք, որ 16 սանտիմետրը 1 դեցիմետրից մեծ է 6 սանտիմետրով։ Որքանով է 7 սանտիմետրը փոքր 1 դեցիմետրից։ Դարձյալ 1 դեցիմետրը վերածում ենք սանտիմետրերի, ապա 10-ից հանում ենք 7-ը։ Եվ իմանում, որ 3 սանտիմետրով փոքր է 1 դեցիմետրից։ Վարժություն 5. Գոհարն ունի 5 դեցիմետր կարմիր եւ 8 դեցիմետր կապույտ ժապավեն։ Որքանով է կապույտ ժապավենը երկար կարմիրից։ Լուծում 8-ից հանած 5։ Վարժություն 6. Շարունակելով 1-ըդ մյուսին, կապույտ թվերը կարդացեք աճման, իսկ կարմիրները նվազման կարգով։ Մենք գիտենք, աճման կարգով կարդալու համար պետք է կարդանք փոքրից մեծ։ Կապույտ թվերը կլինեն 2, 3, 7, 8, 9, 10, 11, 14, 15, 19. Այժմ կարմիր թվերը պետք է կարդանք նվազման կարգով, այսինքն մեծից դեպի փոքր։ Կստանանք այսպես 19, 15, 13, 11, 10, 9, 8, 7, 3, 2. Այժմ պարզեք, թե առաջին շարքի թվերից որը չկա երկրորդ շարքում։ 14-ը։ Վարժություն 7. Պարզիր, թե որքան է յուրաքանչյուր ձմերուկի զանգվածը։ Կշերկի վրա դրված ձմերուկը 6 կիլոգրամ է։ Ձախ կողմի ձմերուկը 2 կիլոգրամով ավելի է։ Այն գտնելու համար պետք է կատարենք 6-ին գումարած 2 գործողությունը։ Իսկ աջ կողմի ձմերուկի կշիռը իմանալու համար պետք է 6-ից հանենք 2։ Վարժություն 8. Արան ունի 8 կոնֆետ։ Եթե նա 2 կոնֆետ տա հայկին, նրանց կոնֆետների քանակները կհավասարվեն։ Քանի կոնֆետ ունի Հայկը։ Նախ մենք կհանենք 8-ից 2, որպեսզի իմանանք, թե հավասարվելու դեպքում քանի կոնֆետ եղավ տղաների մոտ, կստանանք 6։ Ապա երկրորդ հարցով, քանի որ Արան Հայկին տվել է 2 կոնֆետ, նշանակում է Հայկի մոտ 2 կոնֆետով պակաս է եղել մինչ այդ։ Հետևաբար 6-ից դարձյալ կհանենք 2 եւ կիմանանք, որ մինչ այդ Հայկը ունեցել է 4 կոնֆետ։